շարունակելու իրավական փաստաթուղթ կա 1948 թվականին նոյեմբերի 9-ին ընդունված ցեղասպանության կանխարգելման եւ նրա համար պատժի կոնվենցիա, որը նշում է, որ ցեղասպանությունը մի քանի գործողությունից է բաղկացած։ Այդ գործողություններից առաջինը իհարկե մարդկանց զանգվածային ոչնչացումն է, սպանությունն է, այստեղ նաեւ այլ կետեր կան, այս կետերից մեկը հետեւյալն է՝ այնպիսի պայմանների ստեղծում, որը վերջ կդնի այդ մարդկային խմբի գոյությանը։ Այսինքն այն, ինչ որ այսօր կատարվում է Արցախում, դա հենց այդ ցեղասպանության կոնվենցիայի երկրորդ թվացի երկրորդ կետի իրագործումն է։ Այսինքն այնպիսի պայմանների ստեղծում, որը կբերի Արցախահայության որպես խմբի, որպես առանձին մի խմբի վերացմանը, որովհետև եթե ստեղծում են կյանքին համար ոչ բարենպաստ, կյանքին համար ոչ նպաստավոր պայմաններ, բնականաբար նպատակը այն է, որ այդ մարդիկ ինչ-որ մի օր, եթե նույնիսկ ոչ ֆիզիկապես ոչնչանան, թողնեն ու հեռանան այդ տարածքից։ Այսինքն այստեղ ոչ մի երկու կարծիք չի կարող լինի։ Եվ երկրորդ բանը կուզենայի անպայման նշեի, երկու օր առաջ Երևանում էր ցեղասպանությունների կանխարգելման գլոբալ ֆորումը, եւ շատ միջազգային հյուրեր ունեինք, ու ամեն դեպքում կարողացանք այդ կարծիքը նաև հայտնել եւ նաև ասել, որ մենք այստեղ բոլորս հավաքվել ենք եւ նախկինում տեղի ունեցած ցեղասպանություններ ենք քննարկում, բայց երևի գոնե մի անգամ պետք է գա ժամանակ, որ ցեղասպանագետները, մարդիկ, ովքեր զբաղվում են այդ թեմայով, ոչ թե նախկինում կատարված ցեղասպանության մասին խոսենք, այլ փորձենք մի բան անենք, որպեսզի մենք ապագայում մի քանի տարի տարուց եւս մի ուսումնասիրվող թեմա չունենանք, ուսումնասիրվող թեմա, եւ իրականում մասնակիցների շատերը, երևի մի 20 հոգի օտարերկրացի մասնակիցներից մի հայտարարություն ընդունեցին, որտեղ հենց այդ նույն որակումները կար, որ ցեղասպանական վտանգ կա, ցեղասպանության իրականացման սպառնալիք կա։ Եվ կարծում եմ, որ դրանք ես չեմ ասում, դրանք ասում են մասնագետներ, որոնք ամբողջ իրենց կյանքում զբաղվում են ցեղասպանությունների ուսումնասիրմամբ, այսինքն վիճակի լրջությունը ուզում ենք, որ մենք բոլորս հասկանանք։ Մենք ասում ենք, որ հա, հեշտական էսպիսի դեպք մեկ դիմակ կանցնի, ոչ, այդպես չի, կա վտանգը, եւ եկեք հիմա թույլ չտանք, որ հետագայում մի քանի տարի հետո չասենք, բայց մենք ինչով ենք զբաղված։ Դա է, ամեն ինչ, որ կարող ենք անենք այսօր։ Պարոն, կա ունիվերսալ մեթոդներ կանխելու։ Չէ, ունիվերսալ մեթոդներ չկան, կան հաջողված օրինակներ։ Ասենք կա 2008 թվականի Քենիայի դեպքը, երբ որ նոր սկսված ցեղասպանությունը կանխվեց, երբ որ Քենիայում հավաքվեցին ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը, շատ երկրների ներկայացուցիչներ, ովքեր մարդիկ եկան եւ ֆիզիկապես եկան այն երկիր, որտեղ կարող է ցեղասպանություն լինի եւ ցեղասպանությունը կանխվել։ Կամ երկրորդ ճանապարհը, որով կանխվել են ցեղասպանություններ, կամ գոնե կանգնեցվել են, դա երրորդ ուժի ռազմական ներկայությունն է, ուրիշ մեթոդ չկա, կամ պետք է դրսից ռազմական ուժի ներկայություն լինի, գործուն ներկայություն, ինչպեսի նկատի ունեմ, ոչ թե դիտորդի կարգավիճակում, այլ գործուն ներկայություն, որը պատրաստ է կանխել հնարավոր վճռագործությունը, կամ պետք է լինի ուժեղ դիվանագիտական ճնշում, այն ինչ որ տեղ ունեցավ Քենիայում, որտեղ մարդիկ անձամբ ելան ու եկան հենց այդ վայրը, եւ բարձր իրենց աչքի առաջ ցեղասպանություն շարունակել չէին կարող։ Այսինքն այդ երկու մեթոդն է արտակին ճնշման, ուրիշ ելք չկա։ Տեսեք, հիմա մեր երկրում փորձ է արվում տարբեր այսպես դեսպանատների արչև, միջազգային կառույցների ներկայացուցչությունների արչև պահանջներ բարձրացնել, նամակներ են բարբերաբար ուղարկում, բայց արձագանք այդ նամակներին կոնկրետ չկա։ Կան իհարկե որոշակի հասցեական արդեն արձագանքներ Ադրբեջանին զսպող, միգուցե սա բավարար է, թե դեռ ունենք։ Այո, տեսեք, բայց մենք, ես չեմ ուզում, որ մենք ընկնենք մի մտայնության մեջ։ Մեզ թվում է, որ եթե մենք գիտենք այստեղ ինչ է կատարվում, ամբողջ աշխարհը գիտի, այդպես չի։ Եվ շատ դեպքերում մեզ թվում է, որ մեր ճշմարտությունը ինքը բացարձակ ճշմարտություն է նաև աշխարհի համար։ Այդպես չի, որ եթե աշխարհ ինչ-որ մի բան անի, դու պետք է իրան համոզես, պետք է իրան ահազանգես, պետք է ամեն օր համառորեն իրեն դրա մասին ասես։ Եվ շատ դեպքերում մենք ասում ենք, աշխարհը լուրը ոչ մի բան չի անում, եւ մեղադրում ենք առաջին աշխարհին։ Իսկ նոր չպետք է մեղադրել, նախ պետք է մեզ հարցնենք, մենք աշխարհի նորմալ ձևի, բավարար քանակով, բավարար համառությամբ ասել ենք, ինչ ենք մենք ուզում,
նոր իրենցին պահանջեն։ Ես կարծում եմ այսօրվա այս ակցիաները, որ տարբեր դեսպանատների մոտեն շատ ողջունել են, որովհետև մենք ի վերջո այդ մարդկանց ասում ենք ինչ է տեղի ունենա, որ իրենք վաղը չկարողանան ասեն, գիտեք, մենք չգիտեինք։ Այն ինչ որ օրինակ 94 թվականին արեցին Ռուանդայում, 94 թվականին 100 օրվա մեջ 800,000 մարդ սպանվեց եւ Ռուանդայի ցեղասպանությունը այդպես ամենաարագ ցեղասպանություններից մեկն է։ Հետո երբ որ Ամերիկայի ներկայացուցիչներին հարցերին ասեցին, մենք չգիտեինք դեն դեր ինչ է տեղը։ Եկեք մենք թույլ չտանք, որ վաղը մեսօր իրենք կանգնեն ասել մենք չգիտեինք ինչ է տեղը։ Դրա համար մեր, այսինքն գոնե մեր հասարակության գործը, ցավոք սրտի մենք ուրիշ բան չենք կարող անել, ուրիշ ինչ կարող ենք անել։ Մեր գործը լուսավորելն է, մեր լրագրողների գործը լուսավորելն է, ուղիղ կապերով, եթե իրենք ունեն կապեր ինչ-որ մի հայտնի լրատվամիջոցի հետ, ուղիղ կապերով այդ մարդկանց հետ խոսեն, համոզեն, հոդվածնեն, տպեն, այսինքն ինչքան մեծ լինի արձագանք եւ աղմուկը, ամեն դեպքում ես կարծում եմ, որ դա գործում քայլ է գոնե։ Ուրիշ ձև չունենք, ուրիշ միջոց չունենք։ Եվ վերջին հարցը, պետությունը բավարար քայլեր անում է այսօր, դուք տեսնում եք։ Գիտեք, ես քանի որ չեմ տիրապետում ինֆորմացիան, որ քանի որ պետական պաշտոն չեն զբաղվում, ինձ թվում է, որ ոչ, ինձ թվում է, որ բավարար չի, ինձ թվում է, ավելի շատ բան կարող է անել։ Բայց մյուս կողմից, ճիշտն ասած, չեմ ուզում իմ վրա այսպես 100% վերցնեմ պատասխանատվությունը, ասեմ, ոչ իման չեն անում, որովհետև ամեն դեպքում մենք տեսնում ենք միջազգային արձագանքից, միջազգային արձագանքը նաև հաստատ պետական կառույցների աշխատանքից է գալիս եւ ենթադրում են, որ իրենք նաև իրենց այսպես խողովակներով, իրենց աշխատանքով նպաստում են սրան։ Այլ բան, որ ես կուզենայի ավելի մեծ այսպես արձագանք, բայց դե չգիտեմ։